Ես տարիներ շարունակ զինվորի եմ սպասել, հորս, ու շատ լավ գիտեմ ինչ բանը նվիրվել հայրենիքին ու սիրել հայրենիքը, ես շատ լավ գիտեմ ինչ բանը ընտանիքի անդամներին հրաժեշտ տալու, չխոստանալ, որ հետ ես գալ, իսկ հայրս երբեք չէր խոստան, բայց մի խոստում տալիս էր, ասում էր, որ մեր հողը երբեք ուրիշին չեք տալու, ու այդ մեր ընտանիքի համար աղոտ կա դարձել, հիմա հայրս չկա, բայց ես իմ սրտում ու մտքում մի աղոտ կունեմ, երբեք մեր հողը ուրիշին չեք տալու, ու հիմա այսօր լավագույն տղերքը կերտում են մեր պատմությունը, լավագույնները գնում են, այդ լավագույնների շատերը չեն վերադառնում, մենք նրանց կորցնում ենք, որ չկորցնենք մեր հայրենիքը, նրանք կյանք են տալիս հայրենիքի համար, ու այդ կյանքով մի վարկյանով մոտեցնում ես հաղթանակին, ստարետ հավ